գիտներին կարողանան հաց հասցնել։ Մարտակեր Ստեփանակեր ճանապարհներ են փակելու, չեն թողում ոչ մի ձերի մարտակեր հաց հասցնել։ Իսկ դուք կանգնածի ծաղում եք, հետաքրքիր այն շուրը եք ժպտում։ Եկել եք ումդեմ, ինչ եք անելու։ Ինչ եք անելու, եկել եք կանած դեմ, հա։ Եկել եք զովածների մերերի դեմ։ Էլի որ նորից քաշտակ հաթողոցներով։ Դու այդ հացը դուք պետք է տանեք ձեր երեխուն, ինչ ասեմ։ Ասիք այդ աշխատավարձ ինչի համար եմ ստանում։ Ինչի համար եմ այդ աշխատավարձ այդ հացը, որ դու ուտում ես, տղա ջան, գիտես էդ ինչ հացա։ Էդ են հացնա, որ ես զոհված քեզ պահելու համար զոհված մորը, ասֆալտով քաշեի տալի այդ դրա դիմաց Նիկոլին պարքեմա վճարա տվել։ Ես էլ վերել եմ, որ դու քո համար կաստյում շալվար առնես։ Տղերք, ամոթ հա, ամոթ հա երեխեք ջան, մենք ձեր դեմ բան չունենք, դուք էլ եք մեր ազգի մի մասը։ Նայեք, նայեք ծնողների աչքերի, նայեք, ուշադիր նայեք, ումոր կայնեքը տվումն եք դոր տալի, նայեք, շատ ուշադիր նայեք։ Մինչ են երբ ասա շարունակ, մեծ խայտառակություն ինքը ձեզ անով ամենակնդիր, որ պահին որ, ոստիկանությունը բացարձակ ասում եմ, կարաք ես դրա համար համարեք, որ ես ձեր Նիկոլի թշնամին եմ ու հենց այստեղ գնդակա արի, դուք դրան էլ եք հնչունականում պարգևա վճարի, որ պահին որ, ոստիկանությունը, ազգային անվտանգությունը, քաշվի մի կողմ Նիկոլը բունկերից ափախնելու ամբրոն, երկու րոպե էլ չի կանգնելու, երիքա, երիքա երեխեք ջան, սա այլևս աթոռակը ռիվ չի, սա գոյի պատերազմա, երևանցիներ չկարծեք հանգարց, որ եթե այսօր թուրքը Արցախը մտել, Արցախը տակ հանգիստ Երևանում ապրելու ենք, չի լինելու դա, թուրքը կանգ չի առնելու։ Այսօր նստած Զանգեզուրա ուզում, այսօր նստած Զանգեզուրի կռիվը արդեն անում, համարում Արցախի հարցը լուծված, արդեն անցել է Զանգեզուրն ա ուզում, ու դուք կարծում եք Երևանում խաղաղ կարալու եք ապրեք, ձեզ թվում ա դուք կարալու եք սենց Նիկոլ պահելով, բուն պահեք, տղերք, ամոթա ոչ մեկիք մեջ տղամարդկային հասիպ չկարա, կտանիք են արդեն հելել, որ ձեր երեխեքի վաղվան վտանգությունը ապահովեն, ինչքան ա լինելու սա, հասկացեք, PR չի, տղերք ջան, սա PR չի, ժողովուրդ, սա PR չի, հետ որ անտարբեր նայեմ եք, ասմեք, հա ինչ ա լինելու, ոչ մի բան չի լինելու, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն, ձեր ասած խաղաղությունը ծառայեսոր 800 երեխա ա զոհվել, խավարեք, գոնե մի տեղ ցուցակա, օր-օրի վրա ամեն օր մի հատ զոհ ա լինում, ամեն օր սահման պահող տղերք աչքերի ոնց եք նայում, ես ուզում եմ այստեղ դառնալ տղերքին անցնեմ, տղերք սահմանից ինչ-որ տղերքի աչքերի ոնց եք նայում, ուզում եմ հասկանալ, չէ, կան, կան մեջները, կան, կան տղերք, ես իրանց հետ խոսում եմ, ես իրանց հետ չխոսում եմ, գիտեմ կան, բայց ինչ, հետո, հետո, մտածմեք, որ ինչ աշխատանքն եք կորցնելու, իսկ որ հայրենիք եք կորցնում, դրա մասին չեք մտածում, որ երկիր եք կորցնելու, դրա մասին չեք մտածում, հետո բա, հետո, ինչքան եք ես թուրքը պահելու աթոռին, բոլորին քցելու է ու փախնի, մարդը բացարձակ ասում ա, չի ենթակցնում, ասում ա, որ եթե երբ ինձ ասում են, ձեզանից ցանկացածը հիմա եթե ինձ ասի, թուրք ես ինտասպան կլնեմ հետ ստեղ, եթե կարողանա գոնե մի հատ ֆակտոր բերեք, որ ես ինչ-որ թուրքական որևէ քայլ կարող եմ անել կամ արել եմ, մարդը բացարձակ ասում ա, որ ինձ ասում են թուրք, ես չեմ վիրավորվում, մարդը ասում ա Ադրբեջանը, Թուրքիան և Հայաստանը պետք են իրար, հետաքրքիր ա Նիկոլին չով են պետք, գիտեմ որ դու ինձ գիտես, լսում ես հիմա, ինչով են պետք, ինչ աննա է, Նիկոլի համար աննան էլ մի բան չի, ինչ աննա է, ժողովուրդ հերիքա, բոլա արդեն, համբերությունն էլ վերջ ունի, համբերությունն էլ վերջ ունի, դու գիտեք ես սաղ գիշեր ինչ վիճակ ա եղել Արցախում, դու գիտեք որ կամավորական ջոկատներ են արդեն ընդեղ կազմում, որ կարինան իրանք իրանց երեխեքին գոնե պահեն, դուք խիղճ ունեք, թե մենակ ստամոքս էիք վերածվել, դուք ձեզ ժողովուրդը իր հարկից ա աշխատավարձ տալի, Նիկոլը չի ձեզ աշխատավարձ տալի, հասկացեք, ձեզ այս ժողովուրդը տալի իր հարկերի հաշիվն աշխատավարձ, այդ պարգևավճարն էլ հորտնի շի բերում, դու
հասկանում եք, որ օր օրի վրա երկիրը ձեր մեղքով է, սպասի մեղքով ավոր, օր օրի վրա Նիկոլ Դարմացինի լկտի սանձարձակ, որտեղ գիտի մի հատ ասելով ֆաս, շանթուրի նման զովածի մարդը փողոցով քաշտանում։ Այդ դրա համար չեք հասկանում դուք, Սաաթուրի կրիչ, որ խնդրեք են, ոչ մեկ հիմա նրա վերակառած աթոռը չի էլ գա վերցնի, չեք տեսնում, որ ոչ մեկ դուրս չի գալի, ասպես նախկիններ, մնացել եք կնանիքով, ձեր ինքնասիրությունն ու հայրենիքը կնանիքով եք դուրս եկել պահեք, դուք տղամարդու շալվար հագնելու պատիվ չունեք հարա, այո, ապրե, հիմա որ կամ հասնի Երևան ասելու եք ինչ, էլի նախկիններն են, դո նախկինների տիրոշմերն են, ներկաներինն են, հերիք է ավելի դեպ, ոնա ես երկիրը կերակ։ Հինգ տարի ադուքով ձեզ։ Որովհետև ինքը ուրիշ երկ չի գիտի, տասը երկ գիտի, այդ տասը երկն էլ նույն բանի մասին ապա, որ դրանից չխոսի, ուրիշ ինչ խոսի, ինչ ասի, ասի ամեն մեկի տերեխու վրա թազածնված 4000-ից 5000 դոլար արդեն պարտք կա, գիտեք եք որ կանգնել եք պարտքավճարեք ստանում, որ 100 միլիոն նորից պարտք անում միջազգային բանկից, տեղյակ եք, տեղյակ չէ, իսկ տեղյակ եք, որ ամեն մի երեխու վրա նոր ծնված 3000-ից 4000 փաստեր եմ ասում դա, 3000-ից 4000 դոլար արդեն պարտքա, դա պետության պարտքն է, իրան եթե անգամ դատեք, իսկ ինքը դատվել է, Նիկոլ լսում ես սոսը, դա դատվելու ես դու, այո, դու դատվելու ես, թե շենք սատկացնելու, ոչ շման ես, դու ապես ամեն ոգի սատկացնեք, բայց դու պետք դատվես, չունի, հայակեր ես դու, այ լապ համանի սովոր, լապըդ մրծավացել ես արդեն ազգս ես ուտում, հերին կայալ է բոլա, ինչ պիտի լինի, ինչը պիտի սատկի, ինչը իրավոք չունի ես հանդեղա, հանդեղա կայալ է, ձեր մեղքով երեխեք արուլ են թապել, նա ձեր մեղքով արուլ է, իրավոք չունի, մեկ էլ իրա բունկեր շլուխ, Աբրե, ասենք որ մենք մեր պատասխանատվության Սաթեր գործի ձեր զովարը ձեր գործը ձեր գործը ձեր գործը հիմա շրջվել նա ու բոլորով ընդեղ մտնել նա ոչ թե դուք պետք է շրջվել մտնեք որովհետև դուք եք տղամարդիկ իրաց մեջ չկա թասի եկեք բարձրաձայն ենք իրաց մեջ չկա թասի ու հայ կանայք շատ ավելի ուժեղ ու թասի ովքան բոլորը մեզ հասկացա՞ք այս ամբողջ գիշեր թուրքը ամբողջ գիշեր թուրքը երեք այսենց պատով այսենց թուրքը այսենց երեք պատով ես իհարկե ներողություն եմ խնդրում այն տղերքից որտեղ ինչ որ բան մեջները կա էլ հայկական որ թուրք եմ ասում որտեղ թուրքին պահողը չի կարա հայ լինի այո այո մարդը վիզարնում ասում է ինձ թուրք են ասում ես դրանից չեմ ներխում դուք դրան պահում եք ինչ անեք սատկացնել չեք սատկացնելու Նիկոլ դու չեք սատկացնել դու դատվելու ես ու քեզ պահելու են գազանանոցում որ ցույց տամ որ այսինք գազանագոյություն ունեցել ես քան երեխայա լափել բաքվի գազանանոցում ոչ բաքվի չէ հետ մեր գազանանոցում հայաստանում գնալու իրավունք